Մենք նախատեսել ենք սկզբնապես, ճիշտ տեխնիշում տրանսֆերները հավանական է, որ կկրճատվեն, որոշակի ծավալով, ճիշտ տեխնիշում տնտեսության երկամուտները հատկապես Ռուսաստանի Դաշնություն արտահանվող ապրանքների մասով կունենան որոշակի նվազեցումներ, Կարճաժամկետ, այո, պան Սուքյանյան, մեր արտահանողների, հատկապես փոքր արտահանողների, որոնք 2021 թվականի ընթացքում 850 միլիոն դոլարին համարժեք ապրանքներ են արտահանում Ռուսաստանի Դաշնություն, պայմանագրերի զգալի մասը նախատեսում էին տարաժամկետ վճարումներ, մի զգալի մասն էլ ռուբլով են գերանշված եղել, ինչը նշանակում է, որ այդ կազմակերպությունները այդ նույն եղանակով հետագա մատակարարումները իրականացնելու հարցում պետք է վերանային իրենց մոտեցումները, այլապես շարունակական վնասների տիրույթ կտեղափոխվեն, և մենք որոշ նախնական տեղեկությունների համաձայն ունենք այդ ազդակներ, որ այդ կազմակերպությունները փորձում են իրենց գործընկերների հետ նորացված պայմանների շուրջ համաձայնությունների գալ, որպեսզի մատակարարումները շարունակեն։ Այդ տեսանկյունից մենք ինչպես ես են առաջարկում, թող չէ մի վերքը, թող ինքը պատասխանի, որ իրան էլ չշեղենք, էլի թող պատասխանի, հա, որովհետև հետո ինքը բան չկա, կենտրոնանալու խնդիր կա, հա, կան մի քանի գործոններ, որոնք տնտեսական ակտիվությունը զսպող նշանակություն կարող են ունենալ, և եթե դա բերի նաև, և հավանական է, որ կարող է բերել նաև համապատասխան հարկային եկամուտների նվազեցման, ապա մենք պետք է որոշում ունենանք, թե ինչ ենք անելու այդ պայմաններում։ Ձեր հարցը վերաբերում է արդյոք համարժեք ծախսեր ենք կրճատելու։ Մենք նախատեսել ենք այս տարվա ընթացքում ծախսեր չկրճատել, որովհետև այդ պարագայում, քանի որ ձեր երկրորդ հարցում նշված դիտարկումը կենտրոնական բանկի կողմից զսպող դրամավարկային քաղաքականությունը ինքը ունենալու է հենց զսպող, նաև տնտեսական ակտիվությունը զսպող ուղղակի միջնաժամկետ ազդեցություն։ Շարունակում եմ, պարոն Թևանյան։ Հիմա ես ասեմ, պատասխանից մեջ ամեն ինչ կլինի։ Մի վարկյան, հարցը հնչել է, թողեք մարդը պատասխանի, լավ։ Հա, արձագանք հնարավորություն կունենաք, որտեվ սենց ստացվել է բանավեճ, մենք այսօր տեղ չենք հասնելու։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Եվ մենք որոշել ենք, որ ծախսերը ընդհանուր առմամբ պահելու ենք այն ծավալով, որ նախատեսված 2022 թվականի պետական բյուջեով, այն չափով, որ հարկային եկամուտները պակաս կլինեն, մենք լրացնելու ենք լրացուցիչ փոխարու միջոցների ներգրավմամբ, ծախսերի մեջ կառուցվածքային փոփոխություններ լինելու են, բնականաբար, երբ մենք յուրաքանչյուր իրավիճակին համապատասխան հակաճգնաժամային սոցիալական կամ տնտեսական նշանակության միջոցառումներ կիրականացնենք, քանի որ ծախսերի գերազանցում քան նախատեսված է պետական բյուջեի մասնորենքով թույլ չենք տալու, ապա այդ ծախսերը պետք է իրականացվեն իհարշիվ այլ ծախսային նվազեցումների, որոնք առաջին հերթին ըստ տրամաբանության և որոշումների ինչպես և պետք է սպասել, պետք է լինեն այն ծախսերը, որոնք որ դուք նշում եք քիչ արտադրողական, քիչ արդյունավետ առաջին հերթին։ Հետևաբար մեր ընդհանուր ծախսային կառուցվածքում կառուցվածքային փոփոխությունները կլինեն իօքոտ հակաճգնաժամային միջոցառումների նրանց հաշվին, որոնք քիչ կապ ունեն այսօրվա իրողությունների հետ, բայց ընդհանուր ծախսերի մակարդակը պահելով նույնական, ինչ նախատեսված է 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքով։ Կենտրոնական բանկը վարում է արձագանքող քաղաքականություն, վերջին անգամ 1.25%-ային կետով բարձրացնելով վերաֆինանսավորման տոկոսադրույքը և սահմանելով 9.25%, բնականաբար իր դրամավարկային քաղաքականության և գների կառավարման խնդիրներ լուծում, պետք է սպասել, որ միջնաժամկետում դա կարող է ունենալ այլ հավասար պայմաններում զսպող նշանակություն, բայց այն, որ մենք նախատեսում ենք պետական բյուջեի ծախսերը պահել նույն մակարդակին և լրացուցիչ զսպող գործոններ չգումարել այդ իրողությանը, նշանակում է, որ որչափ որ կառավարությունը կարող էր նպաստել տնտեսական ակտիվությանը, ապա մենք առնվազն այդ չափով այդ ազդեցության չափը կշարունակենք պահել մինչև տարեվերջ։ Հարկային արտոնություններ տրամադրել այդպես առանձնահատուկ չենք նախատեսում, որ պետք է լինեն առանձնահատուկ հարկային արտոնություններ, հարց նման օրակարգում չկա։
4%-ից քիչ ավել կամ պակաս գնաճը որքանով իրողություն կլինի, գիտեք նաև որ նորից արտաքին գնաճային ճնշումները արտաքին աշխարհով պայմանավորված առկա են, բայց կենտրոնական բանկի քաղաքականությունը եւ մեր գործընկերների հետ քննարկումները տալիս են բավարար հիմք կանխատեսելու համար, որ տարվա արդյունքում մենք կգտնվենք մոտավորապես այսօրվա պատկերացումներով այդ սահմաններում։ Պետական պարտքի մասով, եթե ասում եք 50%-ը գերազանցում է, դա արդեն վտանգավոր շեմ է, բոլորն էլ վտանգավոր շեմ են, եթե համարժեք ձևով չես կառավարում իրավիճակը, մենք կարծում ենք, որ այն ինչ մենք քննարկել ենք մեր միջազգային ֆինանսական գործընկեր կառույցների հետ, որն ունի իր մեջ բովանդակություն, դա աստիճանաբար պարտքի կառուցվածքում դրամային պարտքի տեսակարգի մեծացումն է, դա մեր ընթացիկ հարկային եկամուտների նկատմամբ տոկոսավճարների հարաբերակցությունը պահելու քաղաքականությունը եւ այդ ընդհանուր մի քանի ցուցանիշներից բխող պարտքի այն մակարդակը, որը պետք է լինի կառավարելիության մակարդակում, այդ բոլորի արդյունքում է ձևավորվել մեր մոտեցումը, որ կարճաժամկետ շոկային արձագանքելով մենք կարող ենք մեզ թույլ տալ 1-2%-ային կետով շեղումներ այն մակարդակից, որ այսօր ունենք, բայց երկարաժամկետ առումով իհարկե մեր քաղաքականությունը միտված լինելու նրան, որ գնանք դեպի նախ 55, հետո 50% եւ դա մեր պարտքի կառավարման ռազմավարության արձանագրված թիրախային նպատակ է։ Այսինքն 1 տարվա կտրվածքով, եթե փոքր շեղումներ լինեն, դա դեռ չի նշանակում, որ մենք ընդհանուր միջնաժամկետ նպատակներից հեռանում ենք, այլ հակառակը նշանակում է, որ մենք կարճաժամկետ խնդիրներին արձագանքում ենք անմիջապես, բայց հիշելով, որ մեր միջնաժամկետ նպատակը ձեր կողմից հիշատակված անվտանգ միջավայր կամ միջակայք տեղափոխվելն է։ Շնորհակալ եմ, համաձայն եմ։ Նախ բյուջեի ծախսային մասով ես կրճատել ասելով նկատի ունեի այն ոլորտները, որոնք նոր հավելյալ արժեք չեն ստեղծում։ Դրանք բազմաթիվ են, ես ձեզ առաջարկները ներկայացրել եի, դրանք չեն ընդունվել։ Ես նկատի ունեմ նաև ծախսային մասի ավելացում, ասնարապես ռազմական ոլորտում։ Բյուջեի վերանայումը դա ենթադրում է մանավանդ ճգնաժամային պայմաններում ենթակառուցվածքային ներդրումների աճ, ծախսերի կրճատում են ոլորտները, որտեղ չի առաջանում հավելյալ արժեք, ցածր արտադրողականություն ունի, չունի արդյունավետություն, ծախսերի ավելացումը ռազմական ոլորտում։ Այսինքն բյուջեի վերանայում այս պայմաններում Հայաստանի, ես կարծում եմ, դա արդյունավետ մոտեցում կլինի, որովհետև մենք լուրջ խնդիրներ ունենք պաշտպանական համակարգում ինժեներական աշխատանքների իրականացման եւ այլ գործողությունների իրականացման համար։ Երկրորդը պարտքերի կառավարումը, երբ որ դուք ասում եք 50%-ից ավելն էլ վտանգավոր չէ, փոքր բաց տնտեսություններում դուք գիտեք, որ եթե արտահանումը չի գերազանցում ներմուծման, իսկ մենք առավելապես ներմուծող երկիր ենք, եթե մենք ունենանք արտահանելի առավելություն ունեցող երկիր, այդ դեպքում մինչև 80%-ն էլ որևէ խնդիր չէր առաջացնի, իսկ այն տնտեսությունները, որոնք փոքր ու բաց են և առավելապես ներմուծող երկիր են, այսինքն արտահանմանը գերազանցող ներմուծող երկիր են, խնդիր է առաջանում, որովհետև դու անընդհատ ստիպված ես տարադրամով արտահանել քո վճարումները և տնտեսության համար լրացուցիչ ճնշումներ ապահովել։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ կապված այդ տրանսֆերների կրճատմանը, բացի այն, որ տրանսֆերներ են կրճատվում, ռուբլու թուլացման պայմաններում մեր արտահանելի ոլորտը բավական լուրջ խնդիրներ է ունենալու և ունենում արդեն իսկ։ Էդի կարող է վերաբերել ինչպես խմիչքներին, ալկոհոլային, այնպես էլ տրիկոտաժին։ Այս առումով լուրջ տարադրամային ներոսկի պրոբլեմա առաջանալու և տարբեր կանխատեսումներ կան դրա հետ կապված։ Այդ իսկ պատճառով է ես ասում, որ կառավարությունը միգուցե պետք է վերանայի իր բյուջետային քաղաքականությունը նաև ընդհանուր ռազմավարության փոփոխության տեսքով և մի փոքր հարցադրում կապված է սանկցիաների հետ։ Կան տեղեկություններ, որ մեր բանկիրներին Ամերիկայի դեսպանատնից, այսպես ասած, որոշակի զգուշացումներ են արել Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում, ինչպեսի արձագանք ունի սրան Հայաստանի իշխանությունը, մասնարապես ռուսական կապիտալով բանկի, այն չեմ ուզում տալ, որ բան չլինի, իսկ գոյացման պրոցես ա գնում նաև, որոշակի գործարքների, որոշակի
գործողությունների առումով սրա հետ կապված կառավարությունը որոշակի ռեակցիա ունի թե չունի դասենք այլ երկրի ճիշտ ավելի մեր բարեկամ ամերիկանը ոչ այլ երկրի դեսպանատնից բանկերի ղեկավարներին հավաքում ինչ-որ հրահանգներ ինչ-որ բաներ են ասում խնդրեի մեկնաբանեք նախ ունեք ինֆորմացիան թե չէ ինչ է կամ այդ ուղղությամբ Վերջին հարցի պատասխանը կթողնեմ իմ գործընկերոջ Արտակին գործերի նախարարությանը որովհետև հարցը ավելի շատ է տիրույթում է քան տնտեսական քաղաքականության առնչության բանալիքներին ծախսերի առումով ծախսերի առումով ես արդեն նշեցի թե մեր փոփոխությունները ինչ սահմաններում են լինելու դրանք լինելու են հակաճգնաժամային միջոցառումների ֆինանսավորման համար անհրաժեշտ միջոցների ազատում ի հաշիվ այսօր բյուջեով նախատեսված այնպիսի ծախսային ուղղությունների, որոնք բավականաչափ հրատապ չեն ելնելով այսօրվա իրավիճակից։ Դուք նշեցիք այդ ծախսի համատեքստում նաև, որ միգուցե իմաստունի ռազմական ծախսերին ուղղել ոչ հասնավետ ծախսերը։ Մենք 2022 թվականի պետական բյուջեում ունենք բավականաչափ ծավալով ծախսեր, որոնք մեր պաշտպանական խնդիրների երաշխավորմանն են ուղված։ Չունենք որևէ ազդակ հարցում, որ մեր գործընկերները լրացուցիչ հատկացումների կամ այնպիսի անելիքների հետ կապված խնդիր ունենան, որոնք միջոցներ են պահանջում։ Եթե լինեն այնպիսի հարցեր, որոնք առաջանան այդ համատեքստում, բնականաբար կառավարությունն արձագանքում է նման իրավիճակներին։ Պարտքի կառավարման հետ կապված նույնիսկ խոսեցիք, ես ավելացնելու բան չունեմ, հենց իմ ասածն էլ նա, որ եթե ճիշտ չի կառավարվում պարտքը ցանկացած դեպքում եւ 50%-ը կարող է խնդիրներ առաջացնել եւ 60%-ը բնականաբար 50%-ը այն ցուցանիշն է, որին որ մենք երկարաժամկետում ձգտում ենք վերադառնալ եւ դա իրականացնելու ենք գալիք տարիներում, ասածս ընդհանրեն նաեւ որ 2022 թվականը կարող է պահանջել այնպիսի որոշումներ, որ հնարավոր չլինի այս տարվա արդյունքներով նվազեցում արձանագրել, հնարավոր է, որ որոշակի ավելացում կլինի նախորդ տարվա համեմատությամբ, դա նույնպես չի բացառվում, բայց ամենը գտնվում է կառավարման տիրույթում, մեր արտահանումը թանկացել է համեմատաբար, այո, կարճաժամկետում այդպիսի բան կարող է լինել, որովհետև ռուսական ռուբլին արժե զրկվել է մնացած արժույթների նկատմամբ, մեր արտահանողների ծախսերի զգալի մասը դրամային են, բնականաբար այն շահույթները, որ իրենք կարող էին ակնկալել դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանելուց, կարճաժամկետում վնասված են, բայց մենք կարող ենք չկասկածել, որ երկարաժամկետում գների ճշտում կլինի նաև Ռուսաստանի Դաշնության ներքին շուկաներում, այն մասով, որ կապված է իրենց ներմուծումներից, համապատասխանաբար մեր արտահանողներն էլ կգտնեն իրենց նոր հնարավորությունները։ Սանկցիաների հետ կապված այդպիսի խնդիրներ ինձ հայտնի չեն, որոնք կարող են այս պահին կառավարության արձագանքի անհրաժեշտությունը առաջացնել, կենտրոնական բանկը իհարկե եթե ներկա լիներ կասեր, թե իրենք ինչպիսի քննարկումների մեջ են այդ առումով առիթային բանկերի հետ, բայց եթե իմ գործընկերը Արտակին գործերի նախարարությունից այս հարցի մասով լրացնելու բան ունենա, ապա կխնդրեմ, որ խոսի դրա մասին։ Ես որևէ բան չունեմ այդ հարցի կապակցությամբ լրացնել։